Սուրբ Պետրոսի տաճարի մոտ են հավաքվել հավատացյալները։ Սկսվել է Հռոմի Պապի հրաժեշտի արարողությունը։ Ամբոխի միջով են Հռոմի Պապի դագաղը տաճար տարել, վերջին հրաժեշտի։ Չնայած Ֆրանցիսկոս Պապի մահից 3 օր էլ չի անցել, համաշխարհային մամուլի գլխագրերում հարցն է, թե ով է նրանից հետո նստելու պապական գահին։ Վատիկանի նոր առաջնորդին ընտրելու իրավունք ունեն մինչև 80 տարեկան կարդինալները, կոլեգիայի 252 կարդինալներից ձայնի իրավունք ունեն 183-ը, մնացածները կարող են միայն կարծիք հայտնել։ Կոնկլավի բոլոր անդամները տղամարդիկ են, չնայած հենց Ֆրանցիսկոս Պապի օրոք են Վատիկանի դռներն ավելի լայն բացվել կանանց համար։ Նոր պապի ընտրության հարցով կոնկլավը կհավաքվի 2 շաբաթ անց, բայց հենց այդ օրը հազիվ թե սպիտակ ծուխ դուրս գա կոնկլավից, քվեարկությունը մեկ օրում չի ավարտվում։ Ըստ մամուլի, պապական գահին հավակնում է 9 թեկնածու։ 70-ամյա իտալացի կարդինալ Պիետրո Պարոլին շատ մտերիմ է եղել հանգուցյալ պապի հետ։ Նա Վատիկանի դիվանագիտական ծառայությունում պաշտոն է ստացել, երբ Ֆրանցիսկոսը դարձել է պապ։ Աշխարհիկ դիվանագետները նրան պապական վստահելի ներկայացուցիչ են համարում։ Մանիլայի նախկին արքեպիսկոպոս 67-ամյա Լուիս Անտոնիո Թագլը ընտրվելու դեպքում կդառնա ասիական ծագմամբ առաջին պապը։ Նա դեմ է կաթոլիկ եկեղեցու խիստ դիրքորոշմանը ամուսնալուծությունների ու միասեռականների նկատմամբ։ Ֆիլիպիներում արքեպիսկոպոս Թագլը հանդես է եկել աբորտի իրավունքի դեմ։ Փիթեր Թուրքսոնը եկեղեցու ավանդական դիրքորոշումների կողմնակից է։ Ընտրվելու դեպքում կլինի կաթոլիկ եկեղեցու պատմության առաջին սևամորթ պապը։ Նա Գանայից է։ Հավակնորդներից ևս մեկն է սևամորթ, գվինեացի 79-ամյա Ռոբերտ Սարան։ Նա ավանդական սեռական կողմնորոշման խիստ ջատագով է, դատապարտում է գենդերային փոփոխությունները, համարելով դրանք սպառնալիք հասարակության համար։ Մահացած պապի մոտեցումներն էականորեն տարբերվում են նաև գահի հունգարացի հավակնորդ Պիտեր Էրդոյի մոտեցումներից։ Նա ևս պահպանողական է, ավանդական կաթոլիկ ուսմունքների եւ վարդապետության հավատարիմ հետևորդ։ Պապական աթոռի հաջորդ հավակնորդին Մատեո Զուփիին 2 տարի առաջ է Ֆրանցիսկոսը նշանակել Ուկրաինայի հարցերով Վատիկանի խաղաղության բանագնաց։ Լիբերալ հայացքներով է աչքի ընկնում Զուփին։ Պորտուգալացի 59-ամյա Խոսե Տոլենտինո դե Մենդոսան պապական աթոռի ամենաերիտասարդ հավակնորդն է։ Նա կողմ է կանանց ձեռնադրությանը եւ եկեղեցական բարձր պաշտոններում ընտրվելուն։ Կարծում է, որ եկեղեցին պետք է ժամանակակից մշակույթի մաս դառնա։ 68-ամյա մալթացի Մարիո Գրեգը նախկինում համարվում էր ավանդապաշտ, սակայն 2013 թվականին Ֆրանցիսկոսի ընտրվելուց հետո նա սկսեց ավելի առաջադեմ հայացքներով ներկայանալ։ Նրա կողմնակիցները պնդում են, թե այդ փոփոխությունը ցույց է տալիս աճելու գիտելիքներն ավելացնելու կարողությունը։ Իտալացի Պիեր Բարիստա Պիցաբալայի անունը ավելի հայտնի է դարձել 2023-ին, երբ նա առաջարկեց Համասին իրեն գերի վերցնել, գերեվարված բոլոր հրեա երեխաների փոխարեն։ Առայժմ կաթոլիկ եկեղեցին կառավարում է կարդինալների կոլեգիան։ Պատմությունը ցույց է տալիս, որ կարդինալների կոլեգիան Վատիկանի առաջնորդ է ընտրում հիմնականում եվրոպացիներին, հատկապես իտալացիներին։ Մինչև օրս ընտրված 266 պապերից 217-ը եղել են իտալացիներ։ Աշխարհի համար մեծ զարմանք է եղել Ֆրանցիսկոսի ընտրությունը 2013-ին։ Քվեարկության 5 փուլերից հետո նա դարձել է առաջին լատինամերիկացի պապը։ Մարիամ Միրջանյան, Արմեն Ապրեսյան, Հայլուրի համար։